Green Point tipi radiolocațiuni ca iancă de zici cu hat. Es radiolocațiuni ca iancă, ham mat numa ero 2, hex 2, strila 2 tipi, ha cart care în pașmon sunt hamacarchi himkna, es radiolocațiuni ca iancă saia. Hait na berum tiraha, harta cu politica cartelere, saia ugortume, transfera, ha cartelere, zic că sa, norjaguin, israeli pe tacan, kahnik, din razmarțiune, mi-am parunacum. Israel este radiolocațiuni ca iancă, va cea rumă, adrebejani, ara petițiune, vorim astăzi bazmativ, anca masele, da, dar le talnere araci. Deci, și noi, hai, hai, ca cam operație martor, ca e operație martor, ca balistic cartelere, ca cum bastocat, o adrebejaniune, svaie vreme, da, zic, jamanakin, hait na berum ești. Himate sec. Ես սուպեր թանկարժ եք ռադիոլոկացիոն կայանքը։ Ես սուպեր գեր գաղտնիկ պարունակող ռադիոլոկացիոն կայանքը, որ ունի RLS ակտիվ ֆազերն անտենների շոթքի։ Բան Իսրայելը փողի համար կվաճառի Ադրբեջանը ոչ։ Իսրայելը, ես բազմաթիվ անգամ բղավում եմ, բայց այսօր չկա Իսրայելը Ադրբեջանությունում տեղակայել հակարթերային համակարգեր, որ կոչվում է Հեցտրի, Սրիլատրի, Էրոտրի, որը 2000 կիլոմետրի վրա կարա բալիստի քարտերը որս է։ Հիմա բացատրեմ ինչի է Ադրբեջանությունը այսքան կարևոր Իսրայելի համար, որով նաև ներկայացեք, թե այս շրջանում ինչպես է սպառազինում Ադրբեջանը։ Դա միանշանակ դրան կանադառնանք։ Նայեք, իրանցիները 2 տարի առաջ խփեցին օգտագործեցին կիամ ազին տիպի մոտ հեռավորության բալիստիկ արտերները, մինչև 700 կիլոմետր հեռավորության, որ ուներ անջատվող մարտակղխիկի շնորհի, վերջը ինքը շատ էշտ հաղթարեց ամերիկյան հակարտերային պաշտպան, չնայած կասին ընդ Ղարազախի հակարտերային պաշտպանությունը չունեին էլ հարված եւ չէին սպասում, բայց ինչ որ է, ամերիկացիները տեսան իրանական զենքի արդյունավետությունը։ Խնդիրը կանմանալով, որ կիամ ազին տիպի հրթիռը, միջին մոտ հեռավորության, 700 կիլոմետրի հեռավորության, ունի, չնայած կարելի ասել օպերացիա մարտավարական, ունի անջատվող մարտագլխիկ, այդ դիլեմմայի դիլեր չէ, սկսեց փոխանցել գավնայի չէ, որ ընդ որում վերջ տարին դա նույնիսկ ու բանա դարել, գեր ճշգրիտ է դարել, դա մարտագլխիկը։ Երբ որ հիմա այս խորքից եմ գալի, բայց սպարջ ասում, թե ինչ է կատարում այս տարածաշրջանում։ Երբ որ հրթիռի մարտագաղիկ օդում դիեզերքում անջատվում, հիշում եք 2018 թվականին դեկտեմբերի քանիսն էր 14-ին ես ձեզ մոտ ասուլիսի էի։ Ասուլիսում ես ասացի, որ Ադրբեջանցյան ունի վեդվեսի պալանես տիպի ռեակտիվ համազարգային կայանքները, որոնք ունեն չինական ադվեսի տիպի կառավարող հրթիռները, որ ունի անջատվող մարտագաղիկ։ Եվ ասացի, այս անջատվող մարտագաղիկի շնորհիվ Հայաստանի Հանրապետության հակաօտարային պաշտպանության հակարտերային պաշտպանության զորքերը չեն կարողանալու որսան ադրբեջանական հրթիռները տենցել եղավ մարտագաղիկը անջատվող շատ դժվար է որսալ։ Պատերազմը քարոշյոսերը ցույց տվեց իմ ասածի շմարտություն։ Հիմա Իրանի կիամ ազին տիպի հրթիռները, որ խփել են ամերիկյան ռազմբազային Իրաքում, այլ ասած ռազմբազային, նա ունտո նույնիսկ ունի, նույնպես ունի անջատվող մարտագաղիկ։ Ավելին, Իրանը ավելի սարսափելի զենք ունի, որը կոչվում է Սաջիլ 2 տիպի միջինարարության բալիստիկ հրթիռներ, որ ունի 2500 կիլոմետր հեռավորություն, նրա մարտագաղիկն էլ անջատվում։ Հիմա անջատվող մարտագաղիկը, երբ որ հրթիռից առանձնանում, հրթիռը այսքան առ, այսինքն այսքանը ռադիոլոկացիոն, ինֆրակարմիր, ուլտրամարշակական դիապազոնում շատ ավելի լավ է երևում, չէ՞։ Մարտագաղիկը այսքան, երբ որ մարտագաղիկն անջատվում է հրթիռից, մարտագաղիկը հրթիռից շատ ավելի մեծ արագություն է զարգացնում, ինչը շատ ավելի դժվար է խոցել։ Մարտագաղիկը ավելի փոքր է, հրթիռն այսքան է, մարտագաղիկն այսքան է։ Մարտագաղիկը այսքան ավելի դժվար է, քան այսքան հրթիռը հայտնաբերել։ Ճիշտ է, մարտագաղիկը քանի որ ավելի դժվար է հայտնաբերել, մարտագաղիկն էլ ավելի արագ է թռնում, մարտագաղիկը ավելի դժվար է խոցել, որսալ։ Սա շարակում է իրանցիների հրթիռների մարտագաղիկը սենց Իսրայելի գլխավերևում, դիզերքում, բայց Իսրայելի գլխավերևում անջատում էր, արդեն Իսրայելը շատ վատ անել, որտեղ ոչ մեկ 100% չի կարա երաշխավոր, որ լեգենդար Հեցտրի, Էրոտրի ստիլատիպի հակարդրային պաշտպանության համակարգերը կանան որսան մարտագաղիկն են։ Ես կարամ 100% երաշխավոր, որ ամբողջական հրթիռը ցանկ շատ հանգիստ որսալու են, բայց եթե մարտագաղիկն անջատվեց, մարտագաղիկը Հեցտրի, ստիլատրի, Էրոտրի իսրայելական ռադիոյով, որը ունի կես ժամանակակից Super Green Pine ռադիոլոկացիոն կայանքները, ավելի ժամանակակից քան 60 վաճառելին Ադրբեջանից Super Green Pine-ն է կոչվում։ Նույնիսկ սրանք կարող է արդեն, եթե հայտնաբերեն էլ չկարողան խոցել։ Հիմա ի՞նչ է դա նշանակում։ Բացի դրանից, որ հրթիռը ավելի մարտագաղիկի տրամաչափը, դիամետր, հա, ավելի փոքր է, քան մարտագաղիկի, այսինքն մարտագաղիկի դիամետրը տրամաչափը ավելի փոքր է, քան հրթիռի տրամաչափը։ Հետևաբար աերոդինամիկ սպրծիլենի ոздуխը մինչը, այսինքն մարտագաղիկը շատ ավելի մեծ արագություն է զարգացնում։ Հիմա Իսրայելի գերխնդիրը այս ամեն ինչից է սկսվել։ Ինչի է Իսրայելը այս ձև զինում Ադրբեջանի հարավից։ Այստեղ մենակ փողը չի, որ ասում, որ Մնացականյանն ասում է,
business adevărul, Israelia mai business ce mi-a năc. Israelia mai care vora, unenal hinera voruțiun, vorsal Irana can hartirnere, sajul de vătipi hartirnere, vor cu negri cuza 5 kilometri hartirnere, deci micev Israel ca asta. Micev Marta găchiki anjat vela. Ier pa datele unenu, efor rima, efor Irana nora ira hartir bat, tocum sajul de vătipi. Hartirre nor barcran, es barcranal, tăzcom es Irana taratcan, Irana bat tocet. Hartirre barcranu talatcom. Arăcine Marta găchiki vrena. Կան կասկածները, որ սաջիլ դվատիպի մեջ Իրանը նաև կեղծ մարտակղիկներ են դրել, այլ չեմ ասում մարտակղիկներ, որոնք ռադիոէլեկտրոն պայքարի համակարգեր ունեն, որոնք կարող են ճնշել Իսրայելի ռադիոկայացիոն կայաններ, սա իհարկե հաստատ չի համ, բայց ամեն դեպքում հավանականություն կա։ Սա նշանակում է Իսրայելը լուրջ վտանգ է սպառնում։ Իսրայելը պետք է որսա իրանական հրթիռները միջև մարտակղիկի անջատվելը։ Երբ է դա տեղի ունենում, երբ որ նոր են հրթիռը բաց թողում, հրթիռի մարտակղիկը վրենա, այսինքն անջատված չի, երբ որ նոր բաց ես թողում մարտագաղիկը, այս Իսրայելն է, այս Իրանը, Իրանից բաց թողեցին մարտագաղիկը, մենակ Իսրայելի վրա է անջատվելու, բայց դեռ հենց Իրանի վրա է, հենց դեռ դիեզերքը դի բարձրանա, ճիշտ է, երբ որ նա բարձրանում է, նա մարտագաղիկը վրեն է, նրա ռադիոլոկացիոն տեսանելիությունը մեծ է, արագությունը քիչ է, շատ քիչ է, որովհետև հրթիռը պետք է գravitացիայի օրենքը հաղթահարի, այսինքն բարձրանալը ավելի դժվար է, քան իջնելը։ Անգնելուց հազարանկյան ավելի մեծ արագություն է, քան բարձրանալուց։ Մարտագաղիկը վրեն է, ռադիոլոկացիոն, ինֆրակարմիր, ուլտրամանուշակագույն տեսանելիությունը շատ է, ավելի կոնտրաստը, արագությունը հրթիռը քիչ է, ամենաիդեալական ժամանակը որսալ Իրանի տարածքով միջև հրթիռը դիեզերք հասնել այս հրթիռը։ Դրա համար ի՞նչ է պետք Իսրայելին։ Իսրայելին պետք է տարածք, որտեղ տեղակայի միջև Իսրայելական բանը հակառակ հրթիռային պաշտպանությունը Stellatri Hetstri RO3 տիպի Green Pine հակառակ համակարգերը Green Pine ռադիոլոկացիոն կայանքով հայտնաբերեն, այս հրթիռը սա կարող է հայտնաբերել այն ժամանակ, երբ որ արդեն լուրջ վտանգ կլինի, որ կարող արդեն հրթիռը դիեզերք հասած կլինի միջև հայտնաբերեն, հասկանում եք։ Դրա համար պետք է մի բան, որը թույլ կտա Իսրայելին իր հակառակ անպաշտպանության համակարգերը տեղակայել անմիջապես Իրանի Իսլամական Հանրապետության տարած կողքը, որ կարողանան իրանական հրթիռները որսալ միջև տեզերք հասնելը։ Որն է այդ երկիրը։ Ադրբեջանի հանրապետությունը ուշտեղ չկա։ Ադրբեջանի հանրապետությունն է ամենահարմար տեղը։ Պակիստանը Իրանից ատում է, բայց Պակիստանը Իսրայելի հետ չունի։ Ինչո՞ւ Պակիստանը անիմաստ է Աֆղանստանում։ Չի ստացվի լի անիմաստ է, դեպի Աֆղանստանը սպայն չինացիներ ու Պակիստանի բանի տակ է, ասենց ասեմ, ազդեցության տակ է։ Ուրիշտեղ չկա այս պայն։ Հնդկաստանը բացառված է, Հայաստանը դեպի արձակուրդական ռազմաբազաներով դժվար թե Հայաստանը թույլ տա Իսրայելը հակարդային պաշտպանության համակարգեր տեղակայել, ճիշտ է։ Թուրքմենստանը էլի բացառում, որն է մնում։ Գուրբան գուլի Բերդի Մուհամեդովը ու իր ատղեն այդ իշխանության, ասենք դժվար թե Բերդի Մուհամեդովը թույլ տա Թուրքմենստան հակարդային պաշտպանության համակարգեր, որն է Ադրբեջանի հանրապետությունը։ Իսրայելը տեղակայել Ադրբեջանում հակարդային պաշտպանության համակարգեր, որ որսա իրանական հրթիռները միջև տեզերք հասնելը, այ դրա համար է ադրբեջանությունը այսքան կարևոր Իսրայելի համար, այ այնքան կարևոր, գեր ժամանակակից օրինակ Spike LR, Spike Long Range, Spike LR, Anti-Spike TP 4 կիլոմետր հեռացան հակատնական կարող տրեն համակարգեր, ասես բանկեր ուժ գախտի պետական գախտի տարի պարունակող բան ավ մատակարարում։ Ամերիկացիներն այսօր լեգենդար AGM-104-ից կա Hellfire դվա տիպի հակատնական կարող հրթիռները, որը լազերային կարարող մարտակախիկն, որ արդեն ոչ մեկի դրանով չի զարմացնի։ Այսօր բան են անում, ափսոսում են Ուկրաինա ուղարկին, բա տեսեք մեր ռազմական գախտիկները հանկարծ ռուսների ձեռը։ Բա ուրա AGM-104-ից կա Hellfire-ը, որ ես երբ երեխա եմ եղել, որ եղելա, բա ուրա գիր ժամանակակից Spike LR-ը, ել չեմ ասում, այնտեղ ունեն արդեն սուպեր ժամանակակից Spike LR, Spike Extended Range, NTD, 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 հակատանկական կարող տրեն հավաքակ 8 կիլոմետր հեռավորության։ Իսրայելը ադրբեջանցունը վաճառում է ավելի սարսափելի, մարդկության պատմության շան 1000 հակատանկային զենքն է վաճառում, որը կոչվում է Spike LOS, Spike Non-Line of Sight, կա էգզակտ տամուս կամ էգզակտ ռադին տիպի կամ Spike LOS կամ Spike Non-Line of Sight տիպի 25 կիլոմետր, 25 կիլոմետր հեռարություն ակատական կարգոր տրեն համակարգը, որը Իրանից տեղն ու գխով պարունակում է Իսրայելի սուպեր պետական գաղտնիքները, ռազմաարդյունաբերություն, Իսրայելը վաճառում է Ադրբեջանի Հանրապետությանը։ Այն դեպքում, որ Ադրբեջանը Թուրքիայի ազդեցության տակ գտնվող երկիր է, եղբայր երկրները, ճիշտ է, մեկ-մեկ Թուրքիայից ադրբեջանը Իսրայելը, մեկ-մեկ իրար այդքան լեզու չեն գտնում։ Այդ ամեն ինչը Իսրայելը դնում է մի կողմ, վաճառում է Ադրբեջանի Հանրապետությանը, խի, որովհետև լուրջ շահ ունի, որի կարա իր այդ պետական գաղտնիքը նաև ռիսկի դիմի։
mi bani for din zingit vacharum a Coreain, Yuzhna Korea, mi bani for Azerbaijan zan vachar, or Turkia zan azadutyan tak gtnvogh yerkir. Yev yes ez asetsi sra arzhik'a hakartir ayn pashmanutyunna yev hishum ek im YouTube kanalik vetev unen noritsim asum. Gidem vor es asum F3 bats ay Adir tipi gerjamnakakits 5-erord tsenendi gortsanishnera tegakal Azerbaijani hanrapetutyun, vor khpen irantsinerin, sa taratsk'a pet. Vents vor ես ես եւ ամբողջությամբ եմ փորձում բացատրել ինչ այս տարածաշրջանում կատարվում։ Բացի դրանից Իրանի զինած աջակցած խուսիտները կամ անսարալլահ խմբավորումը ու խուսիտները բանում Եմենում արդեն այնքան կարմիր գծերն անցել, լախ լուրջ կորուստներ են հասել Սաուդյան Արաբիային, ել չեմ ասում արտերներ են արձակում կառավարական լաբավ որսացին, կառավարական բանը Սաուդյան Արաբիայում թակավորական ընտանիքը որտեղ գտնվում էր, այդ նու ռեզիդենցիա ասեմ, դվարեցասեմ շենքի ուղությամբ խուսիները արտերներ էին բաստողել ու բանը կարեցան ամերիկացիներն ու Սաուդյան Արաբիան որսան այդ արտերները, այսինքն այնքան ել չեմ ասում ես վերջին 2 տարի առաջ, եթե չեմ ցնում 20 տարի, դեր շուտ շուտ իրավիճանը խփել էին երկու աշխարհի ամենամեծ նավթամշակող նեֆտի պերերաբատուիշի заводն բան Սաուդյան Արաբիայում գտնվող երկու աշխարհի ամենամեծ նավթամշակման գործարաններ, հենց նույն խուսիտները Իրանի կողմից զինված եւ Իրանի կողմից ֆինանսավորվող, այսինքն ել չեմ ասում այդ երկու մուսուլմանական աշխարհը իսլամական աշխարհ բաժանված է երկու մասը, շիիտներն ու սուննիները, դա շիիտների հետևում կանգնած է Իրանը, սուննիների հետևում կանգնած է Սաուդյան Արաբիան, նրանք իրար ձեռքով պատերազմում էին նաև Սիրիայում, այն մի խմբավորման նրանք են աջակցում իշխանը կառավարման, Իրան աջակցում էր Ասադին պետական համակարգը, ասած Ասադի իշխանությունը, դա ընդդիմությանը Սաուդյան Արաբիան էր աջակցում, որ իրար դեմ ուրիշի ձեռքով պատերազմում էին, իրար դեմ էլ չեմ ասում Եմենում են պատերազմ, հիմա նրանց պատերազմը տեղից գալու այս տարածաշրջան, նրանք իրար հետ չեն կարող, անհնար է լիզու, ինչ ասեմ, սենց ասեմ, կամ նրանք պիտի հաղթեն, կամ նրանք, նրանց արճակատում անխուսափելի է, եւ արճակատարման թատերաբեմը լինելու այս տարածաշրջանը, խփելու են իրար, դրա համար Հայաստանում պետք է սկսեն սրան պատրաստվել, նորից եմ ասում 4 կողմից, ել չեմ ասում Պակիստանն է, քանի անգամ եմ եկել հենց ձեզ մոտ գոռում եմ ասում, Պակիստանը JFC մնացած Thunder Block 2 դիպի գերժամանակակից 4-րդ սերնդի կործանիչները վերում Ադրբեջանից ու Թուրքիայից, ոնց համատեղ զորավարություն են անցկացնում Անատոլիա Նիգլ 2021-2022 զորավարություններն անցկացնում համատեղ, այսինքն Պակիստանը եկել այս տարածաշրջան, Պակիստան ինչ ունի այս տարածաշրջան, համատեղ զորավարություններ են անցկացնում արդեն ոչ առաջին տարի, ի՞նչ է սա նշանակում, Պակիստանի շահը ո՞րն է, Պակիստանը աշխարհում միակ մուսուլմանական երկիրն է, որ ունի միջուկային զենք եւ հզոր սպառազինություն, ռազմարություն, Պակիստան, Պակիստանին պետք է որ Իրանի ռեսերից քցի, որ իրա դիշքերը կտրուկ լավանան, Թուրքիայանությունն էլա պետք է որ Իրանի ռեսերից քցի, որ ծարծաշրջան իրա ազդեցությունը ընդլայնվի, Ամերիկայի միացյալ նահանգների ընդհանրապես Իրանը պետք է արդեն շարքից հանել, մի կողմ դնել, քանի իրանական հարթերային ծրագիրը ավելի չի առաջ գնացել, նենց որ բոլոր հիմքերը կան լուրջ վտանգներ ակնկալելու այս տարածաշրջանի համար, հիմա ինչ վերաբերում Ադրբեջանի հանրապետության սպառազինությանը, Ադրբեջանի հանրապետությունը կրկին շարունակում է զինվել, Թուրքիայանությունը ձեռքին բերել MRL տիպի multi-barrel rocket launcher տիպի ռեակտիվ համաձայն կայանքները, որոնք ունակ են արձակել 122 մմ-անոց, 230 մմ-անոց, 300 մմ-անոց ոչ կարարող ռեակտիվ արկեր եւ կարարող հրթիռներ, ել չեմ ասում ձերք են բերել TRG 300 Kaplan տիպի ռեակտիվ համազարգային կայանքները, ես պատերազմից առաջ 19 թե 20 երևի 20 թիվներ, պատերազմից առաջ կամ 19 թիվներ ձեր մոտ ասվում էի, երբ որ TRG 300 Kaplan տիպի TRG կոչվում է Turkish Rocket Guide, турецкая ракета корректируемая управляемая Turkish Rocket Guide, калибр 300 մմ, TRG 300 Kaplan, Kaplan թուրքերը վագրա նշանակում, երբ որ ես համակարգերի 120 կմ հեռավորության ձերք եմ բերում Ադրբեջանի, ես ասում եմ Հայաստանի լուրջ վտանգներ են սպառ, պատերազմը ցույց է տարր, ինչ ասեց այդ զենքի հետ կապված սաղեղավ, նրա նոր խմբականակ են ձերք վերել, մի անգամի 4-րդ թիրը արձակում 120 կմ վրա 50 մետր ճշգրտությամբ թուրքական արտադրության 50 մետր ճշգրտության, այսինքն գիշերը, ցերեկը, ձյունը լինի, մարախողը լինի, ինքը իներցիալ սեռնազինը պես GPS goal positioning system, այսինքն արբանյակային կարարող համակարգով խոցում են 120 կմ, դա մարտավարական խորությունը, այսինքն ռազմավարական խորությունը, չնայած մարտավարական խորությունը վստահ են շատ փոքր, այսինքն դա
Transit în zerg pe el, mi-am mas nu arke la Hijevani Kreor Hanapetun, este și șume. Ce pat mi-e, el cu asta tasin, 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 mi-a Hijevani Kreor Hanapetun. Yerevan, 40 km, o că ți-o fișta. Ne arc 100 km verse cu pat trecem în asta. Israelit zerg în bere link stipi reacții famazar ca în caia. Nere, vor în masina, an, sahma, hosele, cezmot. Patirea azi ureri patul meu aici, aul, bana, e să asem. Links e să asem. Domnul Links i-a sunat cu bara asem, vor norhăm bacana, când zerg pe el. Links, bazma funcțional, chiar hezo reacție, am zis că e ca. Nu, și ar trebui în hamacar, când e o reacție, am zis că e ca. Ink care o octa gurții, cara sunat, arcsanel cu milimetra noț. Reactiv archeș, cum să răsăcți că pe sata din BMW ați înțeles, va vă simțați cradă, ce? Ink care au câte gorții, mi-a... Lar 160 mm ca citi, lar Israela ca light artillery rocket, lar 160 mm ca citi, caliber 160 mm, mai ca tem ca citi, ca mark citi, lar 160 mm ca citi, tipi 160 mm anul, stai 26 hat care cări să rani, 45 km anul reactiv archeș, chiar zori, mi-a spus, poate așa una, că trebuie să atunci hapume. Nu care cări e cărum extra amina sar sa filipane, extra tipi hărtirneri, extra coșum, extra din trenci artilerii, tactical range, artilerii misil cam, extra din trenci artilerii, extra tipi hărtirneri, Israela ca în arta duțean, ieri ca ori veți milimetr, ieri ca ori veți milimetr, minte mi-te anoți hărtirneri, vorun ca ori 80 km vrea, tira hăpum în 10 metri ceși gărtuțeam, ghișete, ce ori 80 km vrea, e te turca ca în 20 km, 80 metri ceși gărtuțeam, pa, sa ori 80 km vrea, 10 metri ceși, 10 metri ghide, 5, că e senia, că e senia, că 10 metri ci. Care ceapec? Este senyak 10 metri și 120 km anuți marta găhica cărăm, 120 kg anuți marta găhica, e gidec ce? Asta e 150 metri la sâh cânjuma, șenkherov, menkherov. Săraniți cara cări 8 hat hărtir, ձերք են բերել Lynx-ի համար նաև Predator, շուտ պատերազմի ուրերին ասի, Predator Hawk են խփում են Հայաստանին. Չեք հիշում, Predator Hawk-ը... Predator Hawk-ը օպերատիվ մարտավարական բալիստիկ հրթիռ է, որը արձակում է Lynx-ից. Նաց փոխարեց սրանք ես դնում, սա 4 հատ կարա ես հրթիռից գրի, ունի 300 կմ հեռահարություն, ու Իսկանդերը իսրայելական հակակշիռն 300 կմ հեռահարություն, ճշգրտություն 10 կմ, սա արդեն 300 կմ վրա 10 մետր ճշգրտությամբ խփում. Եվ ձերք են բերել լորա տիպի լոնգ ռենջ արտիլերի, միսել կամ լոնգ ռենջ ատակ, կամ լոնգ ռենջ ատակ, միսել կամ լոնգ ռենջ արտիլերի, լորա տիպի օպերացիա մարտական հրահամակարգ է 430 կմ հեռահարությամբ, սա էլ 430 կմ վրա է խփում 10 մետր ճշգրտությամբ. Դե Հայաստանի հարաբերությունում էլ են, որ ասում են, այսպես դիսկացիա տանցույթ սի։ Եսա։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Շնորհակալություն։ Պատրաստվում ենք խաղացնել։ Շնորհակալ։